Արտուր, շնորհավոր, մենք հաղթանակ եք ապակցությամբ, ինչպեսին են տպավորությունները։ Մերսի, հիանա լիա, քանի որ վաուշ չենք հաղթել ու սպասված հաղթանակ էր, երևի թիմը լավ աշխատեց, արժան էինք հաղթանակի ու լավ խաղացինք երևի թե, կարևոր է հաղթանակներ։ Ոչ խաղի ընթացքում երկու աշխարհը բարձր ճնշում էր գործադրում, ինչի աշին կարողացաք դիմադրել ու հաջողության հասնել։ Դե բոլորը գիտեմ, որ աշխարհը լավ թիմ է, բայց գանձասարն էլ չի զիջում ոչ մի բանով ու ամեն ինչ արեցին, որ հասնենք հաղթանակի, երևի անզնորած միջևերջ խաղալու աշին։ Ինչ մտնոլորտը ձերում խաղացա դու անդարձարանում։ Հիանալի, քանի որ հաղթում ես, ամեն ինչ մոռացվում է, հաղթանակից հետո ավելի շուտ ես վերականգնվում ու անցնենք հաջորդ խաղին։ Մամուրսաշային հաղորդակում ամեն ինչ էլի խճճվեց, ինչ կասես հիմա ձեր դիրքի ընդհանրապես։ Ճիշտն ասած, այս դիրքին ուշադրություն շատ չենք դարձնում, ամեն խաղին որ հաղթես, ինքնին քան դիրքդ կբարելավես, լավ կլինի, այտենց որ կենտրոնանաս դժվար կլինի։